Ես երկու չափ պատառած ձեզ հայտարարել եմ, որ վերջի 10 տարում այդքան անտար չի մորթվել, ոչ թե ծառը հատվել, այլ չի մորթվել, որքան այս 1 տարվա, 1.5 տարվա ընթացքում։ Ես այսօր մենք ինչ-որ տեսնում ենք 36 հոգի, որ պետք է բերման ենթարկեն։ Այդ 36 հոգին համարեք, որ իրոք օրվա հաց, իրենց ընտանիքին հաց ապահովող մարդիկ են լինելու։ Այն բոլոր շնաձկները, որոնք ընդեղ չեն երևացել, հիշում եք, շարքային Եջևանցին ասում էր հետևյալը. Ով որ ունի 50,000 դոլար, նա հիմա էլ, հենց հիմա էլ, այս պահին անտառ է վաճառում Պարսկաստան։ Այ նրանք չեն երևա։ Մենք կիմանանք ես Նիկոլից հետո, երբ որ հրաժեշտ կտա ես պաշտոնին, մենք կիմանանք, թե Իջևանում իրականում ինչ է կատարվել և ովքեր են այդ անտարի մորդը սկսել և ավարտել, այն ժանը կիմանանք։ Բոլոր ես գիտեինք, որ անտարահատություն կա, բոլոր ես գիտեինք, որ դրա հաշվին ապրում էին մարդիկ, հարց է առաջ գալիս, դուք մինչև այդ խնդիրը լուծելու, այսինքն անտարը թույլ չտալու, որ կտրեն և այսպես անխնայաբար օգտագործեն, արդյոք ուսումնասիրել եք, քանիսն են դրանով զբաղվում, ովքեր են դրանց պարագլուխները, ինչպիսի սխեմա է այնտեղ աշխատում և վերջապես ինչ պետք է անել, որ այդ մարդկանց համապատասխան ձևով աշխատանք տրամադրել, որպեսզի նրանք չզբաղվեն այդ անօրինական գործունեությամբ։ Իսկ դուք ռեպրեսիվ միջոցներով փորձում եք հարցը լուծել, ենելում դեմ, այո, ճիշտ ասում պարոն Երազյան, այն սովորական մարդկանց, ովքեր իրենց տանիքի հացն են ապահովում։ Առաջին հերթին մեր հանրությունը պետք է պահանջի, որպեսզի բոլոր այդ երիտասարդներին և ծնողներին, ում որ իրենք ձերբակալել են, բաց թողնեն։ Դա միանշանակ պետք է պահանջել, որովհետև այ ասում եք ոստիկանությունը ոնց է վարվել, ինչ է նշանակում, գիշերը ժամը 3-ին, 3-անց կես գազ մտնես մարդկանց տունը և տկլոր տանես նրանց, ուրեմն, թաղամասը կոչվում, հիմա ինչ է կոչվում, ոստիկանությունը։ Բաժին։ Էս ինչ է։ Էս սա է ձեր ժողովրդավարությունը, սա է ձեր իսկապես կառավարման, ուրեմն, ճիշտ ձևը և այլ այլ։ Սա աննորմալ երևույթ է։ Դրա համար առաջին հերթին այդ մարդկանց թող բաց թողնեն, եթե ուզում են երևույթը վերացնեն, այո, այդ պարագլուխներին թող գտնեն, ովքեր են, հա խոսում են, թե հնից եկած, հա հնից եկած պրոբլեմ է, ճիշտ է։ Տարիք ես բացահայտեք։ Գիտեք, բացահայտեք և որոշեք, ովքեր են այդ գործը կատարողները, այս մարդկանց թողեք հանգիստ։